Արցախցիների սոցիալ տնտեսական խնդիրների լուծումը հարաբերական նախագահ Հայաստան համայնական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Արմեն Սարգսյանի մշտական ուշադրության կենտրոնում են։ Արցախի ու Արցախցիների սոցիալական խնդիրների լուծման ուղղված աջակցության ծրագրերի շրջանակում Հայաստան համայնական հիմնադրամը միանվագ ֆինանսական աջակցություն կտրամադրի պատերազմին մասնակցած Արցախցի 5564 աշխարազորայինների ընտանիքներին։ Սոցիալական աջակցության այս ծրագիրը կօգնի առժամանակ հոգալ նրանց ընտանիքների կենսական պահանջները։ Հիմնադրամն ընդհանուր առմամբ աշխարազորայինների ընտանիքներին կփոխանցի 1.112.100.000 դրամ։ Հիշեցնենք, որ Հանրապետության նախագահի աշխատակազմի Հայաստան համայնական հիմնադրամի և Երևան Իմսեր հիմնադրամի կողմից արդեն իսկ աջակցություն է տրամադրվում նաև Հադրութից տեղահանված ավելի քան 170 մարդու կեցության և սննդի հարցերի լուծմանը։ Նախագահի աշխատակազմը հերքում է շրջանառվող տեղեկատվությունն այն մասին, թե Արմեն Սարգսյանը նոյեմբերի 17-ին եղել է Բաքվում։ Ըստ նրա աշխատակազմի հաղորդագրության դա ակնհայտ սուտ է եւ ապա տեղեկատվություն։ Նախագահ Սարգսյանը ոչ այդ օրը, ոչ որևէ այլ օր չի եղել Բաքվում։ Ինչ վերաբերում է նոյեմբերի 17-ին 2020 թվականի նոյեմբերի 17-ին նախագահ Արմեն Սարգսյանը Հայաստանում Երևանում Հանրապետության նախագահի նստավայրում իր աշխատանքային ժամանակացույցով նախատեսված հանդիպումների շրջանակում ընդունել է Հայաստանում Կանադայի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Էլիսոն Մերիլը Քլերին։ Վերջինս նախագահ Սարգսյանին է հանձնել իր հավատարմագրերը, ասված է հայտարարության մեջ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում քննվող քրեական գործի շրջանակներում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության պետ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Անդրանիկ Մակարյանը ներգրավված է որպես մեղադրյալ։ Այդ մասին Արմինյա 24-ը տեղեկացավ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնից։ Քրեական գործի մեղադրանքի բովանդակության վերաբերյալ հավելյալ տեղեկատվություն տվյալ պահին չի տրամադրվում, ելնելով նախաքննության տվյալների գաղտնիության իրավական սկզբունքից։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր Ուկրաինայի 30 մշակույթ մեդիա զբոսաշրջություն համաժողովի առնությամբ մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է նորմանդական քարյակի նոր հանդիպում նախապատրաստելու մասին։ Միևնույն ժամանակ Զելենսկին հավելել է, որ եթե հանդիպումը տեղի չունենա, նախատեսվում է երկկողմ հանդիպումներ կազմակերպել երկրների ղեկավարների յուրաքանչյուրի հետ։ Ամեն դեպքում հանդիպումը նախապատրաստվում է, դա պետք է լինի, ես դες այս մասին ասում եմ իմ անունից եւ դա ասել եմ նաեւ մեր արևմտյան գործընկերներին։ Նորմանդական ձևաչափով հանդիպումը տեղի կունենա, ես կգտնեմ ճիշտ ձևաչափը, երբ կհանդիպեմ քարյակի կազմում ընդգրկված երկրների ղեկավարների յուրաքանչյուրի հետ։ Հստակեցրել է Զելինսկին ու մեջբերել հայտնի ասաց ֆացքը, եթե Սարը չի գնում Մուհամեդի մոտ, ապա Մուհամեդն է գնում Սարի մոտ։ Եթե անցած տարվա նոյեմբերին 2019-ի նոյեմբերի համեմատ սննդամթերքի ու ոչ ալկոհոլային խմիչքի գներն աճել էին 0.8%-ով, ապա դեկտեմբերին 2019-ի դեկտեմբերի համեմատ գնաճը կազմում է արդեն 4.9%։ Այս մասին Արմինյա 24-ը տեղեկանում է Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական կոմիտեի հրապարակած սպառողական գների ինդեքսը Հայաստանի Հանրապետությունում զեկույցից։ Զեկույցի համաձայն այս տարվա հունվարին գնաճն ավելի է արագացել 2020 թվականի հունվարի համեմատ աճելով 6.4%-ով։ Իսկ այս տարվա փետրվարին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ սննդամթերքի ու ոչ ալկոհոլային խմիչքի գներն աճել են 7.8%-ով։ Գերմանիայի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Յոաիմ Լյովը լքելու է պաշտոնը Եվրոպայի 2020 թվականի առաջնությունից հետո, որն անցկացվելու է այս տարի, հայտնում է ազգային հավաքականի մամուլի ծառայությունը։ Այլ մանրամասներ այս պահին դեռևս հայտնի չեն։ 2006 թվականից նա Գերմանիայի ազգային հավաքականի գլխավոր մարզիչն է, իսկ մինչ այդ 2 տարի եղել է Գերմանիայի ազգային հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Յուրգեն Կլիսմանի օգնականը։ 2014 թվականին նրա գլխավորած հավաքականը դարձել է աշխարհի չեմպիոն։